يعني بارزة اللي اسمهم. ايوه اوكي شاطلاب تون انجي ماسلن اللي نو مل هاندي بوما موتابرا بس مي كامي ساراج يفور اري تيغاف يف مل اراسموسي هارغارشان اشاتاكيس نري اتخوصو مينك يف بارترا زانبتس ان هارتا بول բացվել է նաև մեծ հնարավորություններ հատկապես միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների համար, որոնք կարող են ևս օգտվել այն անսահման հնարավորություններից, որոնք Եվրոպական միությունը ամբողջ աշխարհի երկրներին տալիս է եւ նաեւ Հայաստանին ևս։ Մենք հանդիպեցինք այն պարզ փաստին, որ ցավոք սրտի շատերը չգիտեն որտեղից սկսեն, ինչպես սկսեն և ինչպես ճիշտ կառավարեն գործընթացը, ինչպես սկսեն, որ կարողանան մասնակցեն դրամաշնորներին։ Այդ իսկ պատճառով մեր այսօրվա հանդիպումը հենց հիմնականում նվիրված է լինելու նման հաստատությունների ներկայացուցիչներին և նման հաստատություններին, որոնք սկսնակներ են։ Այսօրվա մեր հանդիպումը բաղկացած է լինելու երկու մասից։ Առաջինը կանցնի շնորհանդեսի պրեզենտացիաների տեսքով, ուսամ չեմ ձանձրացնի առաջի մասում, եւ եթե նրանք, ովքեր որ չեն ձանձրանա, չեն հոգնի եւ կցանկանան տեսնել նաեւ թե պրակտիկորեն ինչպես է աշխատում այն հարթակը, որի մասին այսօր անընդհատ խոսելու ենք, կունենանք նաեւ այդ երկրորդ պրակտիկ մասը։ Եկեք սկսենք այսօրվա մեր հանդիպումը։ Առաջին եկեք հասկանանք վերջի վերջո ինչ է ֆտոպը։ Հիմա Եվրոպական միությունը, գիտեք, ամենամեծ երևի թիվ մեկ դրամաշնորներ, կրթաթոշակներ տրամադրող մարմինն է կամ կազմակերպությունն է, սկսած անհատական կրթաթոշակներից վերջացրած շատ խոշոր մի քանի միլիոն եվրոյի բյուջեների հասնող կրթական կամ գիտական տենդերներ կամ դրամաշնորներ տրամադրելու տեսանկյունից, բայց այդ ամենից օգտվելու համար մի քանի նախապայմաններ կան, մի քանի սկզբունքներ կան, որոնց մենք պարտավոր ենք հետևել, որովհետև գլխավոր գրանտատուն, այսինքն այդ դեպքում արդեն Եվրոպական հանձնաժողովը, ինքն է որոշում ինչպես պետք է այդ ամեն իրականացվի եւ որտեղ։ Հիմա Եվրոպական միությունը մի քանի տարի առաջ որոշեց, որ իր կողմից ֆինանսավորվող բոլոր ծրագրերը կենտրոնացնելու է մեկ հարթակում, եւ այդ հարթակի անունը անգլերեն Funding and Tender Opportunities։ Եթե ասեմ ֆտո կամ պորտալ, իմացեք, որ խոսում ենք այն հարթակի մասին, որը որ ցանկանում ենք այսօր ներկայացնել։ Հիմա, եթե մենք մտնենք Եվրոպական միության այդ ֆտո հարթակը, հա, այսենց մոտավորապես edge է գալու, մոտավորապես այսպիսի պատկերով։ Եվ եթե ուշադրություն դարձնենք այդ էջին վերև կամ ներքև գնանք, կարող ենք տեսնել մի քանի ծրագրերի անվանումներ, եւ այդ ծրագրերի շարքում կարող ենք տեսնել նաեւ մեզ շատ հոգեհարազատ Erasmus բառը, խնդրեմ, կարող եք տեսնել այստեղ, բայց խնդրում եմ ուշադրություն դարձրեք Erasmus-ից բացի, հուսամ լանայինք չեն նեղանա, Erasmus Plus-ից բացի հենց տեսեք ինչքան այլ ծրագրեր կան։ Օրինակ գյուղատնտեսական ոլորտի ներկայացուցիչները տեղակ են, որ կան նաև առանձին գյուղատնտեսությանը վերաբերյալ տենդերներ եւ դրամաշնորային ծրագրերի հարթակներ։ Մի խոսքով Erasmus-ը ճիշտ է, ամենալավն է, միգուցե գոնե իմ համար, սակայն բացի Erasmus-ից բավականին շատ ծրագրեր կան, որոնցից կարող եք օգտվել։ Հիմա ո՞նց անենք, որ օգտվենք։ Քիչ առաջ ասեցի, որ գլխավոր գրանտատու Եվրոպական միությունը մի քանի սկզբունքներ ունի, մի քանի պայմաններ ունի, որոնց մեզ ուզած, չուզած հետևելու ենք։ Հիմա ինչպես սկսենք գտնել այդ դրամաշնորները։ Տվյալ հարթակը նախատեսված է ոչ միայն դրամաշնորների կամ գրանտների համար, այլև նախատեսված է տենդերների համար եւս։ Բայց այսօր ես ավելի շատ բնականաբար շեշտը կդնեմ դրամաշնորների վրա, որպես մեզ ամենաշատ հետաքրքրող։ Լավ, ձախ կողմի պատուհանի վրա կարող եք տեսնել ինչ որ պատուհանիք, որտեղ մենք կարող ենք գրել են keyword-ը, որը ցանկանում ենք
գտնել։ Եվ մոտավորապես այսպիսի պատուհանա բացվելու։ Եկեք տեսնենք դա ոնց է աշխատում։ Ձախկողմի պատուհանի վրա կարող եք տեսնել այն պատուհանիկը, որտեղ գրենք մեր շատ սիրելի Erasmus Plus բառը, եւ երբ որ search ենք տալիս, լավ, մոտավորապես այսպիսի բան է գալիս։ Հիմա տեսեք, մենակ Erasmus Plus գրելուց հետո եկավ 142 Erasmus Plus-ին վերաբերող ինչ որ գրանտներ կամ տենդերներ։ Պատուհանիկի անմիջապես տակը կան ֆիլտրեր, որոնք էապես հեշտացնում են մեր գործընթացը։ Խորհուրդ կտամ տենդերը հանել, որտեղ մենք հիմնականում հետաքրքրված ենք գրանտներով, հա, իսկ տվյալ պատուհանիկի տակ կարող եք տեսնել նաև 3 այլ ֆիլտրեր եւս։ Եթե մեզ հետաքրքրում է այն քոլը, այն մրցույթը, որը բաց է, կամ ուզում ենք իմանալ բաց է թե չէ եւ ուզում ենք դիմել, բնականաբար պետք է հանենք closed ֆիլտրը, եւ եթե ուզում ենք տեսնել այն մրցույթը, որը որ հենց հիմա բաց է եւ ոչ թե պատրաստում են բացել, պետք է հեռացնենք առաջի ֆիլտրը եւս։ Այսինքն եթե առաջի երկու ֆիլտրը վերացնենք, մեր ընտրացանկը բավականին կնեղանա։ Ուշադրություն, եթե մենք փակենք շատ հաճախ ֆիլտրերը, երբ որ օգտագործում ենք, դրանք երկար ժամանակ բաց են մնում։ Այսինքն, եթե դուք երկրորդ անգամ մուտք գործեք, այդ ֆիլտրերը կարողա լինեն ու ձեր ուզածը տվյալ պահին կարող եք չգտնել։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել ներքևի պատուհանի վրա։ Դուք գիտեք, որ Erasmus Plus-ը մտել է արդեն երկրորդ շրջափուլ։ Առաջի շրջափուլը 2014-ից 20-21-ն էր, երկրորդը 21-ից, որը 21-ից է, որ սկսել է եւ տևելու է մինչեւ 27-ը։ Նայեք, եթե ձեզ ենթադրենք հետաքրքրում է նախկին քոլերից մեկը, օրինակ, ձեզ հետաքրքրում է 2018 թվականին ինչ որ Erasmus-ի մրցույթ, պարտադիր է, որ closed-ը դուք թողնեք, այդ ֆիլտրը թողնեք։ Եթե դուք close-ը հանած լինեք, այդ ժամանակ արդեն 14-20-ը ակտիվացված չի լինի։ Դուք մենակ կտեսնեք 21-27-ը։ Ինչի՞ եմ այդ շեշտում, որովհետև կրկնեցի, այդ ֆիլտրերը կարող են երկար ժամանակ ակտիվ մնալ, եւ ձեր ուզած փոլը կարող եք չգտնել։ Մյուս հանգամանքի վրա էլ կխնդրեմ ուշադրություն դարձնել, մենք այս տարի այդ փաստին հանդիպեցինք, երբ որ ես աշխատում եմ հիմա ծրագրերից մեկի վրա, ժամոնե ծրագրերից մեկի վրա, եւ ինքը երկար ժամանակ խոստացված էր, որ պետք է բացվեր, բայց բավականին ուշ բացվեց։ Այդ իսկ պատճառով անընդհատ, երբ որ փորձում եի ճշտել, արդյոք բացվել է թե չէ, ես ստիպած էի այս առաջի ֆիլտրը եւս թողնել, որտեղ ժամկետը մոտեցել էր, բայց մրցույթը բացված չէր։ Այդ իսկ պատճառով կրկնվեմ, այս ֆիլտրերը, որոնք կարող եք տեսնել, բավականին հեշտացնում են մեր գործընթացը, մեր հնարավորությունները, մեր ուզած մրցույթը գտնելու համար։ Լավ, երբ որ մենք մեր ուզած մրցույթը ճարում ենք եւ սեղմում ենք տվյալ մրցույթի անվան վրա, մոտավորապես այսպես պատուհան է բացվում։ Բոլորս էլ կարծում եմ բավականին ոգևորված ենք այս կամ այն դրոմաշնորի վրա աշխատելու համար։ Սակայն, մինչև այդ անելը, մենք պետք է երկու պարտադիր պայման ստուգենք։ Արդյոք տվյալ մրցույթը մեզ հասանելի է, և արդյոք այն համապատասխանում է մեզ կամ մեր ուսումնական հաստատությունը։ Բա ինչ պետք է անենք այդ հասկանալու համար։ Երբ որ ճարում ենք շատ թեքիչ մեզ հետաքրքրող մրցույթը եւ սեղմում ենք տվյալ անվան վրա, մոտավորապես այսպես պատուհան է բացվում, որը կարող եք տեսնել, որտեղ գրված է ծրագրի անվանումը, գրված է մրցույթի անվանումը, ձախկողմի վրա կարող եք տեսնել այս սրա վրա, խնդրում եմ մեծ ուշադրություն դարձնել, այն փոքրիկ սանդղակը, որոնց վրա սեղմելով մենք կարող ենք տեսնել տվյալ մրցույթի այս կամ այն մեզ հետաքրքրող բաժինը, topic description-ի տակ մանրամասորեն գրված է, ինչի է ուղված տվյալ մրցույթը, որ ռեգիոնները կամ երկրների համար է հասանելի, ինչ պրիորիտետներ կամ առաջնահերթություններ ունի։ Խնդրեմ ուշադրություն դարձնել նաև մեկ կարևոր հանգամանքի վրա, partner search announcements-ը,
շատ մարդիկ, ներողություն, շատ հաստատություններ, որոնք որևէ ծրագրի վրա են աշխատում։ Կարիք ունեն պարտնյորի, հա, գաղափարը կա, գրողները կան, բայց պարտնյոր չկա։ Այդ դեպքում դուք հնարավորություն ունեք պարտնյորների գտնելու վերաբերյալ հայտարարություն տալ, կամ դուք չեք գրում ծրագիրը, բայց տվյալ ծրագիրը, տվյալ մրցույթը ձեզ հետաքրքրեց, կարող եք մտնել այստեղ և տեսնել, միգուցե լինի հաստատություն, որը Հայաստանից հենց պարտնյորը ման գալիս, կխնդրեմ ուշադրություն դարձնել այս բաժնի վրա ևս, ներքևի մասում ամենակարևոր մասերից մեկն է, քոլ դոկումենտները կամ ընկից փաստաթղթերը, որոնք մեզ ուղղորդելու են, եւ բնականաբար դրանցից ամենակարևորներից մեկը տվյալ տարվա Erasmus Plus-ի գայդն է, գնահատման ձևերը եւ այլն, եւ ուշադրություն։ Հիշում եք, քիչ առաջ ասեցի, օրինակ Եվրամիությունը կարող է հայտարարի, որ տվյալ ծրագիրը բացվելու է դեկտեմբերի 1-ին, բայց դեկտեմբերի 1-ին կարող է չբացվի։ Երբ որ բացա լինում, այս start submission տակի կոճակը ակտիվացված է լինում։ Եթե ակտիվացված չի, նշանակում է դուք դեռ չեք կարող այդ քոլին մասնակցել, այդ մրցույթին մասնակցել։ Այդ ստեղից ենք մենք սկսում, կամ ստեղից ևս կարող ենք սկսել տվյալ մրցույթին դիմելու գործընթացը։ Ներքևում լինում են այն հիմնական հարցերը, որոնք կարող են ծագել տարբեր դիմումատուների մոտ, կարող եք դրանք ևս ուսումնասիրել, եթե ձեզ հետաքրքրում են, եւ ամենակարևոր բաժիններից մեկը, ես ձեզ կխնդրեմ շատ ուշադիր լինել, եթե ծրագիր եք գրում, ինչեւ deadline-ը, ինչեւ ձեր ծրագրի, այսպես ասած, submit անելը, պարտադիր մտնել մեկ-մեկ պարբերաբար եւ նայել full update-ները։ Full update-ները մենք մելով ծանոթություն չենք ստանում դրանց վերաբերյալ։ Իսկ մեկ-մեկ Եվրամիությունը հավելյալ պահանջ է դնում full update-ների տակ։ Այսինքն, ձեր ծրագիրը դուք սկսել եք, գրում եք, բոլոր պայմաններին բավարարում է, սակայն deadline-ից 15 օր առաջ Եվրամիությունը կարող է նորություն դնել այնտեղ, որը անմիջապես կապված է ձեր մրցույթի հետ, եւ դուք եւ ինքը տեղադրում է call update-ի տակ։ Եվ դուք դրա մասին չգիտեք, որտեղ չեք նայել այս մասը, եւ ձեր ծրագիրը կարող է շատ թույլ գնահատական ստանալ։ Օրինակ բերեմ, անցած տարի մենք այդ փորձը ունեցանք։ Անցած տարի, երբ որ ես կոնկրետ աշխատում եմ այս կարողությունների միտված ծրագրի վրա, ես չէի նայել, որ այստեղ call update-ների տակ ավելացելա ընդամենը deadline-ից մի 20 օր առաջ, հա, երևի logical framework matrix ավելացնելու պահանջը, որը նախկինում բացակայում էր բոլոր այն փաստաթղթերում, որոնց վրա մենք աշխատում էինք։ Ես մտնում եմ, նայում եմ ու տեսնում եմ, որ իսկապես այստեղ գրված է, որ այս template-ը, այս շաբլոնը պետք է լրացնեք, գցեք ձեր application-ի այսինչ կետում եւ նոր submit անեք։ Դուք պատկերացնում եք, լավ է, մենք շուտ ենք տեսել։ Եվ երկրորդ հանգամանքն այն ժամանակ, երբ որ դուք բախտ կունենաք եւ ծրագիր կշահեք, հա, այս call update-ների տակ գրվում են արդեն շահած ծրագրերի անունները։ Call update-ների տակ գրվում են այն ծրագրերը, որոնց grant agreement-ը արդեն ստորագրվել է։ Ծրագրին դիմելը սկսում ենք այդ մանրամասն ուսումնասիրությունից։ Հաջորդը, կան որոշակի տերմիններ, առանց ճիշտ բացատրության դրանք առանց ճիշտ հասկանալու դժվար կլինի մեր համար մասնակցել մրցույթին կամ դիմել։ Եվրամիությունը չափազանց բծախնդիր է տարբեր տերմինների օգտագործման մեջ։ Մենք պետք է ճիշտ հասկանանք Եվրամիությունը տվյալ պահին, տվյալ բառով մեզ ուր է ուղղորդում կամ ինչ է ուզում տեսնի մեր դիմումում կամ application-ում։ Topic-ը կոնկրետ այն մրցույթն է, որը բացվել է տվյալ պահին։ Call-ը տվյալ topic-ների ամբողջությունն է։ Օրինակ, մենք գիտենք, որ կա Erasmus Plus Capacity Building կամ Caption 2 ծրագիր, լավ, ինքը call-ն է, բայց
Եվրամիությունը այն պորտալը, որ ցույց տվեցի քիչ առաջ, ինքը ոչ թե քոլն է դնում, այլ դնում է թոպիկը, որի տակ բնականաբար գրված է, թե որ քոլին է պատկանում։ Եվ այդ թոպիկներ ունեն հատուկ կոդավորված բաներ, կարող եք եթե ուշադրություն դարձնեք, կարող եք տեսնել։ Հաջորդ կարևորագույն տերմինը այդ deadline-ն է կամ վերջնաժամկետն է։ Եվրամիությունը դիմումներ ընդունելու տեսանկյունից վերջնաժամկետ չի խախտում։ Եվ քանի որ այդ ամեն ինչը ավտոմատ է, եւ բոլոր մրցույթների մեջ մի քանի անգամ կարևորագույն տեղերում գրում է՝ մի սպասեք վերջին օրը, որտեղ այդ օրը կարող է ինտերնետ չլինի, այդ օրը կարող է իրանց հենց պորտալը գերծանրաբեռնվի ու այդպես է լինում, դրա համար ցանկալի է վաղ սկսել ծրագրերի գրելը եւ չսպասել դեդլայնին կամ այդ վերջնաժամկետին։ Գործում ունեն տարբեր տեսակի դեդլայններ։ Դեդլայններից մեկը այն է, որ մի հատ դեդլայն է տրվում։ Օրինակ, մեր քննարկած Erasmus Plus-ները, շարժունության ծրագրերը կամ կարողությունների զարգացման ծրագրերը ունեն մեկ դեդլայն։ Կան ծրագրեր, որոնք երկու դեդլայնով, այսինքն մի հատ նախագծի նման ինչ-որ բան եք ներկայացնում, նոր դրանից հետո եթե գնահատողների դուրը գալիս է, նաև երկրորդ դեդլայն են տալիս, որ երկրորդ մասը ներկայացնեք կամ ավելի ընդարձակ արդեն կարողանաք ներկայացնել, եւ կան որոշակի նախագծեր, որոնք մի քանի դեդլայններ ունեն։ Օրինակ, ես 2 տարի առաջ դիմեցի եվրոպական կամավորներ ընդունելու տեսանկյունից եւ այդ ծրագիրը կրկին մենք վերցրեցինք, շահեցինք, այնտեղ մի քանի դեդլայններ կան։ Այսինքն, որ դեդլայնի, որ փուլի վրա կուզենայի, կարող էի աշխատել։ Դրա համար կարևոր է ուշադրություն դարձնել նաև վերջնաժամկետներին եւս։ Մենք մի քանի հանգամանքների վրա պետք է ուշադրություն դարձնենք։ Առաջին հանգամանքը հետեւյալն է. արդյոք տվյալ մրցույթը հասանելի է մեզ համար։ Անցած տարվանից Եվրամիությունը որոշ տերմիններ փոխեց։ Լավ թե վատ, այնուամենայնիվ մենք պարտավոր ենք դրանց հետևել, օրինակ որոշ տերմիններ բավականին դժվարացան, մինչև 2022 թվականը Հայաստանը կամ նմանատիպ այլ երկրները կոչվում են partner country-ներ կամ գործընկեր համ երկրներ, բայց անցած տարվանից Եվրամիությունը փոխվեց իր լեզվաբանությունը եւ այժմ դրան կոչվում են Third Countries Not Associated to the Program։ Ճիշտ է, մինչեւ հիմա մենք բոլորս օգտագործում ենք partner country անվանումը, բոլորիս լեզվի տակ էլ այդ մտածը program country, partner country, բայց այնուամենայնիվ խնդրում եմ իմացեք, որ գոնե 22 թվականից այս տերմինը փոխվել է։ 22 թվականից փոխվել է նաև այն ռեգիոնի անունը, որին մենք պատկանում ենք։ Եթե առաջ կոչվում էր Eastern Partnership, չէ՞, եթե չեմ սխալվում, կարծեմ 22 թվականից ռեգիոնը կոչվում է արդեն Neighborhood East։ Ինչի՞ է տերմինները շեշտում, որովհետև քիչ առաջ ասացի, մի հատ հարկավոր է ճշտել, արդյոք Հայաստանի համար հասանելի է տվյալ դրամաշնորը կամ մրցույթը։ Եվ եթե տեսնում եք, որ այս երկու հասկացությունները չկան, այդ նշանակում է Հայաստանի համար հասանելի չէ։ Ամենակարևորը, Եվրամիությունը 22 թվականին հարմացրեց իր առաջնահերթությունները կամ պրիորիտետները կապված ծրագրերի տեսակետից։ Այստեղ հիմնական պրիորիտետներն են գրված, որոնցով Erasmus-ը առաջնորդվելու է առաջիկա 5-6 տարիների ընթացքում։ Դե բնականաբար այստեղ կան պրիորիտետներ, որոնց շատ բուհեր կարող են համապատասխանել եւ կարող եք տեսնել այստեղ ամենա, այսպես ասած, հայտի պրիորիտետներից մեկը, որին շատ են ծրագրերը դիմում, որը Green Deal-ն է կամ կանաչ գործարքը։ Պարտադիր է նաեւ ուշադրություն դարձնել, թե տվյալ ծրագրին դուք առանձին որպես հաստատություն կարող եք մասնակցել, այսինքն մոնո բենեֆիշիարի, այսպես կոչված, հա, ծրագիր է, թե պարտադիր է, որպեսզի դուք ունենաք տարբեր հաստատություններ։ Եվ եթե երկրորդ տարբերակն է, բնականաբար պետք է ուշադրություն դարձնեք, թե հաստատությունները որտեղից պետք է լինեն, որ ռեգիոններից կարող են լինել եւ մինիմում քանի հաստատություն տվյալ երկրից կարող է լինել։ Շատ մանրամասնություններ կան, որոնց մենք պարտավոր ենք ուշադրություն դարձնել, եւ ամենակարևոր հանգամանքներից մեկը, որի վրա մենք պետք է ուշադրություն դարձնենք, մեր դերը, այսինքն մեր հաստատությունը,
Ինչ դերով կարող է հանդես գալ, որպես կոորդինատոր կարող ենք, թե չէ, կան ծրագրեր, որտեղ Հայաստանը չի կարող կոորդինատոր հանդես գալ, թե կարող ենք համ կոորդինատոր, համ էլ որպես շահագիծ, այսինքն մասնակից, եւ եթե երկրորդ տարբերակն է, այսինքն մոնո բենեֆիշիալի չի, այսինքն մեկ համալսարան չի կարող մասնակցել, պետք է կազմվի կոնսորցիում, ամենադժվար քայլերից մեկը, երբ որ ցանկանում եք ծրագրի դիմել, հա, այդ ժամանակ արդեն պետք է իմանաք էլի այն տերմինները, որ Եվրոպան սիրում է, որպեսզի դրանց հետևենք եւ այլն։ Հիմա տեսեք, ցանկացած կոնսորցիում բաղկացած է երկու հիմնական մասից, հիմնական մասնակիցներ եւ այլ։ Հիմնական մասնակիցները իրանց հերթին երկու տեսակ են լինում՝ շահառուներ եւ նորություն ունենք, օրինակ մենք նման պարտներ ունենք, կոչվում են, նո հայերեն թարգմանել են փոխկապակցված, անգլերեն տարբերակում affiliated entities կոչվում։ Հիմա կբացատրեմ այդ ոռնա։ Շահառուները իրանց հերթին բնականաբար բաժանվում են երկու խմբի՝ մեկ համակարգող եւ այլ շահառուներ կամ other beneficiaries։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել, եթե որևէ ուղեցություն Erasmus Plus-ի օրինակ կամ շահել եք ծրագիրը, աստվածաշահեք, grant agreement, որը շատ շատ մանրամասն փաստաթուղթ տա եւ ավտոմատ գեներացվում է IS պորտալում, որի մասին հիմա խոսում ենք, եթե այնտեղ նայեք beneficiary ագրված, ուշադրություն դարձրեք, other bar-ը կա թե չէ, այդ հսկայական բանը փոխում։ Ես grant agreement ուսումնասիրել եմ, այնտեղ որտեղ beneficiary-ն է, համ կոորդինատորին է վերաբերում, համ մնացած մասնակիցների, other bar-ը հսկայական բան է փոխում, որոնք են կոչվում affiliated entity-ներ։ Օրինակ մեր այս տարվա affiche է ծրագրում, չգիտեմ այլ ծրագրեր եւս ունեն թե չէ, մենք ունենք affiliated entity։ Affiliated entity-ն ինքը կոնսորցիումի, այսինքն այլ շահառուների կպած, իրավաբանորեն կպած որևէ հաստատություն է, որը այնուամենայնիվ կառավարվում է այս այլ շահառուներից մեկի կողմից, եւ ինքը կարող է ֆինանսական օժանդակություն եւս ստանալ, բայց նույնիսկ grant agreement-ում ագրված, որ affiliated entity-ն այնուամենայնիվ, ներողություն, affiliated entity-ի համար այնուամենայնիվ իր այդ պատասխանատու մարմինն է պատասխանատու, այսինքն որին որ ինքը de jure կծված է։ Իսկ ինչ հաստատություններ են մտնում other entity-ների տակ, դրա մեջ մտնում են ասոցացված գործընկերները կամ associated partners-ները, subcontractor-ները, նո հայերեն թարգմանել եմ ենթակապալառու, չգիտեմ ճիշտ է թե չէ, բայց subcontract բոլորս են մեր ծրագրերում ասում են, եւ երրորդ կողմը կամ third party-ներ։ Երբ որ ծրագրին ցանկանաք դիմել, ուշադրություն դարձրեք, որ associated partner-ներին եւ երրորդ կողմերին չեք կարող բյուջե տրամադրել։ Սաբկոնտրակտորներին կարող եք, որոնք են սաբկոնտրակտորներ համարվում, օրինակ մեր ծրագրում շատ հնարավոր է լինի մի հատ գործառույթ, որ տվյալ հաստատությունը կամ կոնսորցիումը չկարողանա իրականացնել։ Օրինակ բերեմ, մեր ծրագրում մենք ունենք վերապատրաստում։ Վերապատրաստումը լինելու է լաբորատոր գործիքների տեսանկյունից։ Այսինքն, ինձ պետք է մի հատ էքսպերտ, որը շատ հզոր է այդ լաբորատոր գործիքներից, որոնք մենք պատրաստում ենք գնել, եւ ինքը պետք է մեր համալսարանի դասախոսներին վերապատրաստի։ Բնականաբար, եթե ես այդ դասախոսը համալսարանում ունենայի, ես գումար չէի տա, բայց քանի որ այդ դասախոսը, այդ էքսպերտը չունեմ համալսարանում, ստիպված եմ դրսից բերել։ Այդ դրսի եկածը տվյալ դեպքում համարվում է subcontractor։ Ես իր հետ պայմանագիր եմ կնքում, ինքը որոշակի ֆունկցիաներ անում։ Դրամաշնորհային ծրագրերին դիմելու ժամանակ խնդրում եմ ուշադրություն դարձրեք, subcontractor-ների գումարը չի կարող գերազանցել կամ հավասար լինել IS շահառուների ֆինանսական միջոցներին, այլապես ստացվում է, որ տվյալ հաստատությունը չի կարող մեր շատ-շատ գործընթացներ ապահովել, եւ այդ նշանակում է, որ ձեր գրանտային ծրագիրը, դրամաշնորհային ծրագիրը հաստատ կմերժվի։ Այսքանից հետո մի կարևոր հանգամանքի մասին պետք է չմոռանանք։ Անկախ նրանից,
Consorțiumul, vorbim de zerdere, coordonatore, te, ce gîtem, asociați partner, ծրագրի հաջող իրականացման համար պատասխանատու են բոլորը։ Անհնար է ծրագրի վերջնարդյունքների գլխավոր նպատակին հասնել, եթե կոնսորցիումը մեկ մարդու նման չի գործում։ Եվ կոնսորցիումի միջև կա անհասկացվածություն։ Այդ իսկ պատճառով ճիշտ է համակարգողն է գլխավոր շոգեքարշը, լոկոմոտիվը, բայց առանց մնացած շահակիցների կամ շահառուների անհնար է ցանկացած ծրագիր լավ հաջողությամբ հասնել նպատակին։